Բարև, հայ ազգ։ Ես Սիմոնյան Դավիթն եմ, խոսքս ուղղված է հայ ազգին, երիտասարդությանը, ինչպես նաև ես իմ զորակցությունը և շնորհակալությունն եմ հայտնում Իրանի Իսլամական Հանրապետության ազգին, ժողովրդին, կառավարությանը։ Այս ծանր իրավիճակում հայ ազգի, Հայաստանի Հանրապետության կողքին լինելու համար։ Ազգ ջան, ուրեմն ես արժանապատիվ հայ եմ, ես պայքարում եմ արժանապատվության, արդարության համար, ես բոլորիդ կոչ եմ անում հետևել ինձ, ես միանշանակ ես չեմ վաճառի իմ արժանապատվությունը, իմ մարդկային արժեքները, ես պատրաստ եմ ծառայելու հայ ազգին, պատրաստ եմ ծառայելու հայ ազգին և ծառայելու, պայքարելու արդարության համար։ Շատ կարևոր է անձը, եթե մարդ անձը արժանապատիվ է, առաջնորդը արժանապատիվ է, ապա հաջողություն միանշանակ լինելու է։ Ես բոլորիդ կոչ եմ անում, հետևեք ինձ և միանշանակ արդյունքը ապահովելու է։ Միանշանակ, քանի որ ես արժանապատիվ հայ եմ, ես չեմ վաճառում իմ արժեքները, իմ մարդկային տեսակը ես չեմ վաճառում գումարի համար։ Ազգ ջան, հետևեք ինձ, ես շատ-շատ խնդիրների վերաբերյալ իմ տեսակետը, իմ մտքերը կարտահայտեմ և դուք ճիշտ ճանապարհով կառաջնորդվեք։